Սիրելի հեռուստադիտողներ, այսօրվա մեր վերլուծական թողարկումը պարզապես պայթեցնելու է ձեր երևակայությունը, քանի որ այն զարգացումները, որոնք մեզ սպասվում են առաջիկա սերիաներում, գերազանցելու են անգամ ամենահամարձակ և դաժան կանխատեսումները։ Սերիալում կրքերն այնքան են շիկացել, որ հերոսների ճակատագրերը փոխվում են վայրկյանների ընթացքում, և այն, ինչ երեկ թվում էր անհաղթահարելի ուժ, այսօր վերածվում է փոշու։ Մենք կքննարկենք այն ցնցող արտահոսքը, որը տակնուվրա արեց բոլորիս, և կփորձենք հասկանալ, թե ուր է տանում այս անվերջանալի արյունահեղությունը։ Ամենասարսափելի և շոկային իրադարձությունը, որն անշուշտ կդառնա սերիալի շրջադարձային կետը, կապված է Արտյոմի հետ։ Ինչպես շատերդ արդեն նկատել եք, վերջին ժամերին սոցիալական ցանցերում կայծակնային արագությամբ տարածվեցին բացառիկ և սահմռկեցուցիչ կադրեր նկարահանման հրապարակից։ Այդ արտահոսած տեսանյութում հստակ երևում է, թե ինչպես է Արտյոմը անսպասելի և դաժան հարձակման ենթարկվում, գլխի հատվածում ստանում է մահացու, ծանրագույն վնասվածք և տեղում մահանում։ Այս կադրերը պարզապես ցնցեցին բոլորիս, բայց եկեք վերլուծենք, թե ով կարող էր կանգնած լինել այս դաժան սպանության հետևում։ Մեր գլխավոր կանխատեսումն այն է, որ սա Իննայի և Ավոյի խաչվող շահերի արդյունքն է։ Հիշենք, որ Արտյոմը հրամայել էր Ավոյին սպանել Իննային։ Սակայն Ավոն, լինելով ծայրաստիճան խորամանկ և նենգ մարդ, ամենայն հավանականությամբ հասկանում է, որ Արտյոմի կայսրությունը փլուզվում է։ Նա կարող է երկակի խաղ խաղալ, Իննային հայտնելով Արտյոմի ծրագրերի մասին, կամ էլ Իննան ինքն է առաջ ընկնում բոլորից և իր մարդկանց միջոցով դաժանաբար ոչնչացնում Արտյոմին՝ ի պատասխան Հունանի պայթյունի և իր դեմ ուղղված սպառնալիքների։ Արտյոմի մահով հանցավոր աշխարհում սկսվելու է իշխանության աննախադեպ վերաբաժանում։ Արտյոմի ողբերգական և արյունալի վախճանը անմիջական և կործանարար ազդեցություն է ունենալու Արամի ճակատագրի վրա։ Արամը, ով բանտ տեղափոխվելու ճանապարհին է, այժմ մնում է բացարձակապես անպաշտպան։ Իննայի վարձու մարդասպաններն արդեն սպասում են նրան։ Մենք կանխատեսում ենք աննկարագրելի դաժան փոխհրաձգություն ոստիկանական շարասյան վրա հարձակման ժամանակ։ Արամը, իմանալով հորեղբոր մահվան մասին, հոգեբանորեն կկոտրվի, բայց նրա մեջ կարթնանա ինքնապահպանման բնազդը։ Ամենայն հավանականությամբ Արամին կհաջողվի հրաշքով ողջ մնալ կամ փախչել այս արյունահեղությունից, բայց նա կվերածվի վիրավոր միայնակ գայլի, ում փնտրում են թե ոստիկանները, թե Իննայի մարդասպանները։ Արամի կյանքը կվերածվի իսկական գոյատևման մղձավանջի։ Իսկ մինչ Հայաստանում փողոցները ողողվում են արյունով, Գերմանիայում մենք ականատես կլինենք սերիալի ամենահուզիչ և հոգեբանորեն ամենածանր տեսարաններին։ Մանանը, վտանգելով ամեն ինչ, բոլորից գաղտնի հասնում է Գերմանիա և մտնում Գրիշոյի հիվանդասենյակ։ Մենք կանխատեսում ենք, որ Գրիշոյի առաջին արձագանքը լինելու է սարսափելի ագրեսիվ։ Տեսնելով այն կնոջը, ում նա մեղադրում է իր չծնված երեխայի մահվան համար, և գիտակցելով իր անօգնական, անվասայլակին կանգնած վիճակը, Գրիշոն ուղղակի կպայթի։ Նա կգոռա, կվիրավորի և կասի, որ Մանանը հենց այդ վայրկյանին հեռանա իր աչքից։ Բայց Մանանն այլևս նախկին թույլ աղջիկը չէ։ Նա չի հեռանա։ Նրա լուռ ներկայությունը, անսահման համբերությունն ու անձնազոհ սերը դառնալու են այն միակ դեղամիջոցը, որը կանխելու է Գրիշոյի վերջնական խելագարությունն ու ինքնասպանության մտքերը։ Այս երկուսի հարաբերությունները կանցնեն ատելության, ցավի և արցունքների միջով, մինչև որ սառույցը սկսի հալվել։ Զուգահեռաբար տեղի է ունենալու ևս մեկ ճակատագրական պայթյուն, այս անգամ Վովայի և Ավոյի գծով։ Վովան, ով վերջնականապես կասկածների մեջ է, չի հանձնվելու։ Մենք ենթադրում ենք, որ նա կսկսի ինքնուրույն հետաքննություն և կհասկանա, որ Հունանի պայթյունի և իր ընտանիքի շուրջ պտտվող բոլոր դավադրությունների գլխավոր հեղինակը հենց Ավոն է։ Ավելին,
Դավիթն ու Լեոն, իմանալով, որ Ավոն շարունակում է հետապնդել եւ սպառնալ Օլգային, ուժերը կմիավորեն Վովայի հետ։ Ավոն, ով իրեն համարում էր անպարտելի, հանկարծ կհայտնվի 3 զայրացած եւ անզիջում երիտասարդների շրջափակման մեջ։ Նրա բոլոր գաղտնիքները, ներառյալ Վովայի իրական ծագումը, արդեն մազից են կախված, եւ Ավոն ստիպված կլինի դեմ առ դեմ կանգնել իր արարքների հետևանքներին։ Իսկ դուք ինչ եք կարծում, հարգելի հետևորդներ, ում ձեռքով իրականում սպանվեց Արտյոմը՝ Իննայի դաժան վրեժի, թե Ավոյին նենգ դավաճանության արդյունքում։ Անպայման կիսվեք ձեր վարկածներով եւ կանխատեսումներով մեկնաբանություններ բաժնում։ Մեզ համար չափազանց կարեւոր է իմանալ ձեր կարծիքը եւ իհարկե չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքին առաջինը տեղեկանալու համար սերիալի ամենաթեժ ու սպասված զարգացումներին։ Շնորհակալություն դիտելու համար եւ կհանդիպենք շուտով։